Դիմում են պետական գրանցումներ իրականացնող ցանկացած գրասենյակի կամ կառույցի, դա կլինի նոտար, ԶԱԳՍ, անձնագրային, կադաստր եւ այլն եւ այլն։ Սիրելի աշխատակիցներ, բնակչի հետ խոսելիս խնդրում եմ հեռացրեք ձեր բառերից այդ մակաբույծ բնութագրումները բնակչի գործառույթների վերաբերյալ։ Օրինակ, երբ դուք մարդուն ասում եք՝ «Վայ, սա մեկ օրվա գործ չի, սա երկար աշխատանք է պահանջում», կամ «Սա միանգամից արվող բան չի, սա գիտեք ինչ դժվար է իրականացվում»։ Երկար, բարդ, հեշտ, այս մակաբույծ բնութագրումները միակ բանը որ անում են, բնակչի մեջ ավելորդ սթրես առաջացնելն է։ Ուրիշ ոչինչ։ Եթե մարդը ցանկանում է իրականացնել ցանկացած գործառույթ, նա պատրաստ է մինչև վերջ գնալ ֆինանսապես, ֆիզիկապես, ժամանակային առումով եւ այլն։ Երբ դուք ավելորդ ծանրացնում եք ձեր արտահայտություններով, դա բնակիչներին հիշեցնում են այն տարիները, երբ ամեն ինչ արվում էր շատ երկար, շատ բարդ, արդյունքում խնդիրը չէր լուծվում։ Դադարեք մարդկանց ավելորդ սթրեսի ենթարկել։ Պարզապես ասեք՝ այս գործառույթի համար դուք պիտի բերեք այս փաստաթուղթը, պիտի գնաք այսինչ տեղը, պիտի կատարեք այսինչ վճարումը։ Ձեր կողմից ասած ցանկացած խոսք, որպես պատասխանատու, որպես այդ ոլորտի աշխատակից, ընդունվում է իշխանությամբ։ Ուստի թույլ մի տվեք, որ բնակիչը հեռանա ձեզանից ավելորդ սթրեսը սրտում։